Էխորո խադավիկները զազված են արա։ Ասի հակերս նորմալ սարքեն արա, ասկի չեն կարող բոլտերը ձգեն, պտի տատի մոտ է թա այսօր գյուղ վատացել էր։ Լավ է, սա կանի ձգեմ մի քիչ։ Այ, всё։ Ուх, շինանք, շինանք։ Որո, որո, մամա ջան։ Ես ուր եմ։ Դուք ով եք։ Դա կարևոր չի, թե ես ով եմ, քո ժամանակը այս աշխարհում սպառվել է և դու գնում ես ուրիշ աշխարհ։ Ոնց պետք է գնամ։ Երբ ես անհետանամ, քո և այդ աշխարհի մեջ կբացվի տարածություն, և դու կհայտնվես այդ աշխարհում։ Բայց ես բան չեմ հիշում, կարող ես ի պռանկա։ Ոչ, մենք շատ խոսեցինք։ Վերջ, որոշված է, դու գնում ես։ Չէ, բայց ես այնտեղ տատիկ ունեմ, ընտանիք ունեմ։ Դու նրանց համար մի անհանգստացիր, նրանք քեզ չեն էլ հիշի։ Ինչ։ Վանը։ Բայց ասաց, ես ոչ մի բան չեմ հիշելու։ Որա գլուխս ֆռում է։ Ոյ։ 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 Որ ես ուր եմ։ Էս ո՞վ է։ Դու ո՞վ ես։ Йո, էս զարթնար ախպեր։ Ախպեր, ես էլ էդ մի քաղաք դենամ ճամփին մարդ հանգած։ Դե էլ ավտոյից տեսա դու ես ախպեր, բերի տունս, ես էլ եմ քաղաք ընկեր, վռազում եմ։ Ո՞վ եմ ես։ Կամ ո՞ւր եմ вообще։ Անունս ինչ է, ես ոչ մի բան չեմ հիշում։ Ես էլ չգիտեմ, ախպեր, քո հետ ինչ ա կատարվել։ Ես էլ էդ եմ քաղաք, ընկեր, էլ չեմ գալու ընդհանրապես, դե տունս էլ ծախում եմ, թե չէ դուստի կապրեիր, ընկեր։ Բա ես ինչ եմ անելու, ո՞ւր եմ մնալու ես։ Ախպեր, լսի, ուզում ես գնա մի հատ գյուղապետի մոտ, կարող է, չգիտեմ, ինչ-որ տուն տա քեզ, կամ ինչ-որ վարձով տուն լինի, կամ, չգիտեմ, ինչ-որ բան անի, հա, ամեն դեպքում գնա, ախպեր։ Լավ, ախպերս, մերսի, դες կեթամ գյուղապետի մոտ։ Բայց գյուղապետի տունը ո՞րն է։ Թվում է, այս մեծն է, ամենամեծը գյուղապետինը կլինի։ Լավ է, կմտնենք։ Շիկա գյուղապետը։ Գնանք, գյուղապետին չեք տեսել։ Չէ, չեմ տեսել։ Ուզում ես դրանք նայ, կարող է երևա։ Չէ, լավ։ Ոյ, օրս արև, էս ո՞վ է։ Ընկարա։ Էս ո՞վ է։ Ոյ, մի րոպե։ Դուք գյուղապետն եք։ Այո, ինչ-որ խնդիր կա։ Ոնց։ Բա ոնց է կապիկը ոնց է գյուղապետ, արա։ Կապիկը դու ես, գյուղապետի հետ ես խոսում, դու հանգստացի։ Լավ, էս ամեն ինչը անցնենք։ Գյուղում բան մրցույթներ են կազմակերպում, կարող է ուզես մասնակցես։ Ոնց թե մրցույթներ են անցկացնում։ Բա նվերը կասեք։ Գյուղապետ կապիկը ասեց, որ անցկացնում են մրցույթներ։ Ու կոզից է նվերը։ Բայց ինչ մրցույթներ ա, չասեց։ Արժի մասնակցում։ Մտածում եմ կարելի է, որովհետև այ լավ էստե և ես կուզենից։ Վա, էս ո՞վ է։ Շորեք նարա։ Ինչ ես անում։ Չես տենում, հավերին եմ նայում։ Լրիվ են գժվել, էստեղ հավ չկա, որ նայում ա հավը, հավը ձու է ասում։ Լավ, ելենք էլ տենանք ինչ կա այս գյուղում։ Ոյ, օրոշ ինչ ա։ Ոյ, տուն է ագարոդի վրա պստիկ։ Եկան մտնեմ։ Պստիկը։ Փախավ։ Փախավ։ Բե, ուր թռավ, արա։ Հենա։ Արա։ Այ։ Արա թռավ, արա։ Ոնց ասենց։ Փախավ տունը որից ես։